Եթե չեմ սխալվում 86 թվին, եղավ մի ցուցադրություն Արաքս կաֆեում, նկարիչներ այդ ժամանակվա այդ ավանգարդիստ նկարիչները հավաքվել էին և ցուցադրություն էին անում, Վարդան Թովմասյանը, Ռաֆի Ադարյանը, այլով կար, եթե չեմ սխալվում, Հենրիկ Էլիբեկյանը կարող է սխալվում, իմը լավ չեմ հիշում, բայց այնտեղ այդ ցուցադրության ժամանակ մի պերֆորմանս էր, որը որ նկատվում եմ, որը որ ինքը ինքնին պերֆորմանս էր, բայց այդ ժամանակ պերֆորմանսի գաղափարը որպես առանձին ժանր Հայաստանում դեռ տենց ձևավորված չէր, և կոչվում էր Սալվադոր Դալին, և չգիտեմ ինչ, հիմա լավ չեմ հիշում Բեռնագիրը, բայց ես այդ պերֆորմանսին ներկա եմ եղել այն ժամանակ Արաքս կաֆեն, այդպիսի մի կաֆե կար Թումանյանի վրա, որը հնարավորություն էր տալի, դա եթե չեմ սխալվում Մանկական կենտրոնի տարածքներ արդեն, Իգիթյանի տարածքներ, և այդ ցուցահանդեսի ժամանակ իմ Վալիդ Միսալյակի վրա տենց Դալին ցուցահանդես էր գալի, պերֆորմանսի բանը, թեման դա էր, ուրեմն դրանից հետո իմ հիշողության մեջ պերֆորմանս որպես առանձին արդեն գիտակցական ժանր եղել է նկարիչների միությունում, այդ ինչ որ Արման Գրիգորյանն էր երևի թե պատմել, դրա մասին էր Անդր Շիրիմյան աշխարհի մեռյալների այցը ցուցահանդես, դա արդեն մաքուր պերֆորմանս էր, գիտակցաբար արված արդեն ժանրի մեջ Երևանում, և լավ պերֆորմանս էր արվեստային առումով, շատ հիշողության տենց արժանի բան էր, որ մինչ էի հիմա հիշվում է, և կարծեմ վավերագրված փաստել կա, օրինակ այն առաջինի մասին, որ խոսում եմ, այնտեղ ես չեմ հիշում վավերագրված փաստ, իսկ նկարիչների միությունում արդեն Զավեն Խաչիկյանի ֆոտոները կա։ Այդ թվերին, ուրեմ, այդ տեսակ մշակույթային ակտերը Զավեն Խաչիկյանն էր վավերագրում, այսինքն որպես տենց ֆոտոարվեստի հետաքրքրությունների ոլորտում որպես հեղինակ ամենաառաջիններից մեկը, եթե ոչ ամենաառաջինը, որտեղ էլ իմ հիշողության մեջ չկա ուրիշը, որը գալիս է ցուցահանդեսներ կամ ակտերի տարածքներ, որպեսզի վավերացնի այդ փաստերը, ուրիշ մեկին ես չեմ հիշում, հետո դրանից հետո նոր Վանգասարյան Ռուբոն երևի և Գերման Ավագյանը վավերագրած փաստեր ունեն իրենց արխիվներում։ Ինչ վերաբերում է ուրեմ իմ արած պերֆորմանսին, դա առաջինը ժամանակակից արվեստի թանգարանում մի պերֆորմանս է 91 թվական, 1991 թվականին, որ մոտավորապես այդպես էր կոչվում, որ դուք նկարում եք ձեր սիրած նկարները։ Ուրեմն այդ ժամանակ, երբ որ ժամանակակից արվեստը Հայաստան էր գալի, պերեստրոկայի հետ կապված, տենց Գորբաչովյան հետ ազատության ու դեմոկրատիայի մուտքի հետ, հա, երկիր, հենց ասենք, բավականին հետաքրքիր ժամանակներ էին, իսկապես հեղափոխական ժամանակներ էին,
o et հեղափոխական ժամանակներում նման արվեստային ակտերը արդեն ոչ միայն անհրաժեշտություն էին, այլ նաև հնարավոր էին, որտեղ մինչև այդ իրականում հնարավոր չէին, որտեղ որպես պերֆորմանսի ակտ ես կարող եմ հիշել առաջի բացօթյա ցուցահանդեսները կոնսերվատորիայի դիմացի այգում և Մարտիրոս Սարյանի այսօրվա վերնիսաժի տարածքում, որ ինքնաբուխ կազմակերպված ցուցահանդեսներին, որը վերջին հաշվով պետության դեռ սովետական, այդպես ասեմ, իդեոլոգիայի ապարաչիկները սկսեցին ծրել, հա, գարիս էին, մեն գործերները հետ եկալ են, գնացեք այստեղից։ Այսինքն ինքնին այդ երևույթը ցուցահանդես անել և ցուցահանդեսը ծրելը, այդ միլիցիաների միջոցով էլ, ինքը արդեն պերֆորմատիվ ակտ էր, բայց դա գիտակցաբար չէ, դա ինքնին ստացվող պերֆորմատիվ ակտ էր, իսկ այ 91 թվին ժամանակակից արվեստի թանգարանում, արդեն 99-ը երևի կամ 91-ին էր, դա արդեն գիտակցաբար է և պետական տիրություն է, պետական տարածքում է դա, այսինքն որպես ձախական արվեստ երկու տարածք կար նվաճելու, մեկը նկարիչների միությունն էր, որը ձախ արվեստ այդպես ասաց արգելում է ցուցադրել, և այն ժամանակ ժամանակակից արվեստի թանգարանը, որը ձախ արվեստի ինչ-որ գաղափար ուներ, բայց թանգարանը ձախ արվեստի հետ գաղափար չուներ, թանգարանի կոնցեպտը ինքը իրանով այդ մեր այսօրվա հասկացողության պարեմության արվեստի շուրջ չէր կայանում, ուղղակի ազգային ռոմանտիզմի մի տեսակ էր նկարիչների մի խումբ, որը ավելի շատ պետության կողմից չընդունված, բայց նաև իրական համաշխարհային արվեստի հետ քիչ եզրեր ունեցող մի շարժում էր, մի ժամանակահատված էր, շարժում արդեն երրորդակն էր, երրորդակը դա շարժում էր, շատ կոնկրետ մարդկանց հավաքված մի խումբ, որը որ արդեն գիտեին ինչ են անում, որ նրանք համ սովետական արվեստին էին դեմ, և նաև դեմ էին են արվեստին, ինչը որ Իգիթյանն էր ցուցադրում, որը կոչվում է ժամանակակից արվեստի թանգարան, այդ դրան էլ էին դեմ, այնտեղի կոնցեպտուալ հասկացողությանը, ու այդ իրավիճակի մեջ տենց զարգանում էր անկախության, անկախությունը նախապատրաստող արվեստը, հա, տենց ասեմ, ու կարող ենք ասել, որ անկախ Հայաստանի արվեստի ծնունդը հենց այդ ժամանակահատվածում տեղի ունեցել 80-ականների կեսից մինչև արդեն անկախության հռչակագրի ընդունումը, ուրեմն այդ պերֆորմանսի մասին, որ ես պատմում եմ, դուք նկարում եք ձեր սիրած նկարները, կապված էր անմիջապես հենց այդ իրականության հետ, որ մենք երրորդ հարկի և երրորդ հարկի շուրջ հավաքված էլ մի քանի հոգի, որոնք դեռ երրորդ հարկի մեջ շարժման մեջ չէին, զբաղված էին մի բանով, որը ընդունված չէր պետության կողմից և ընդունված չէր ժողովրդի կողմից, այսինքն այն ինչ որ անում էինք մենք պետության ժողովրդի կողմից վերաբերմունքը այսպիսին էր, որ դե լավ ինչ եք անում, որ այդ մենք էլ կարանք, հա, զգացողությունը հենց շրջում էր, որտեղ ասենք բոլորը պարզ աբստրակցիա
դասական իմաստով են տեսակ, ասենք ինչպես ինչ-որ անում էր Քիքին, ու էլի մեկ երկու հոգի, բոլորի կողմից թվում էր, թե դա այնքան պարզ բան է, որ բոլորը կարող են անել, ու այդտեղ կար արդեն հասարակական կոնֆլիկտ էլի, արվեստագետի և հասարակության մեջ, ինչ-որ կոնֆլիկտ էր ձևավորվել, որ բնականաբար արվեստագետը հասկանում էր, որ դա բոլորը չեն կարող անել, դրա համար պետք է ունենալ որոշակի գիտելիքներ, որը այդ երկրում դեռ չկա և այլ և այլ, ու ես որոշեցի այդ պերֆորմանսը կազմակերպել, որ հենց դրա մասին է, որ մենք էլ կարող ենք անել, հեն ինչ որ դուք անում եք. Եվ ժամանակակից արվեստի թանգարանում ինստալացիայի ձևով 6 հատ մեծ մաքուր կտավներ էին դրած, կախված, դրա իմիջալս լուսանկարները էլի կան, էլ զով են նա Խաչիկյան նկարել, ու դրած էլ ներքեր ու բրցիններ. Ու ես ունեի հագիս մի շապիկ, որի վրա աբստրակտ նկար էր, այսինքն իմ շապիկը, ես ինքս այդ աբստրակցիան էի, այդ վերացական նկարչություն էի, որ այն մանագալիս, ասենք, ցուցասրահում, և բնականաբար նկարները պետք է նկարեին այցելուները, հա, ես ընդհանրապես ոչ մի վերաբերմամբ ոչ մի բան չունեի այդ կտավների հետ. Ու պարզվեց, որ ասենք շատ ակտիվ էր մասնակցությունը, ասենք շատ ինքը նոր բան էր, նոր մարդիկ այս բան չէին տեսել բան, ու վերաբերունքը շատ ակտիվ էր. Պաստորենով գալիս էր մեծ, պուչուր, ասենք Իգիթյանից սկսած, հա, Իգիթյանը որ կյանքում ոչ մի անգամ, ասենք, հնարավորը նկարել էր, բայց թաքցնում էր, որ ինքը նկարել է եւ այլ, ինքը այսինքն մի տեսակ իր նկարելու փաստը չէր ընդունում, բայց ինքն էլ էր նկարում, առաջին նկարողներից մեկը ինքն էր, հա, ու այդ նկարչությունը պրոցեսի ընթացքում ինչ ստացվեց վերջում, այսինք ստացվեց այն ժամանակ մենք հենց այդ ամենա ընդունված բառը, ասենք ասում ենք քակ, բոլոր նկարները ստացվեցին դա, ու պարզվեց, որ ուղղակի հենց այդ աբստրակցիա անել, ասենք ոնց որ Քիքինը այդքան էլ Քիքին էր անում, այդքան էլ հեշտ չի անել, էլի այդ պերֆորմանսի, ուրեմն իմաստը և ցուցադրությունը ամբողջ դրանումն էր, ու բավականին էսթետիկապես, բավականին բանով, իր հիշողության ակտով ինքը մնայուն էր, որովհետև ասենք ակնհայտ երևում էր, որ հետո ես ուրերտին վերնաշապիկով, հետո վերնաշապիկը միջալես մինչև հիմա կա, հետ չէ վերնաշապիկով դրես շորջում էի այդ ցուցադրության տարածքում, ակնհայտ երևում էր, որ ասենք իմ վերնաշապիկը նկար է, իսկ այն ինչ որ արդեն արված է հասարակության կողմից, դա արդեն նկար չի էլ, սև մի հատ մասը է, որը որ չես ասի նկարը. Կարող այսօրվա դիտանկյունից ինքը որ մնացած լիներ, որպես արտեֆակտեր իրենք հետաքրքիր լինեին, ու որպես նկար, արդեն որպես պատկեր իրենք ունենային պատմական արժեք, բայց այս էսթետիկական արժեք բնականաբար 90-ականների էսթետիկայի ու գիտակության տիրույթում չէր տեղավորվում դա։ Դրանից հետո 91-ին ես գնացել եմ Ամերիկա,
20 տարի ապրել եմ այնտեղ, 22 տարի, ու այնտեղ էլ մի պերֆորմանս եմ արել, որի մասին պատմեմ, հետաքրքիր էր 92 թվականին ես մի գործ էի արել, որը կապված էր կրոնական ֆունդամենտալիզմի հետ, ինձ ընդհանրապես էր թվերին 90-ականների, արդեն 90-ականների վերջից մինչև 2005 թիվը շատ հետաքրքիր էր այդ ֆունդամենտալիզմի, կրոնական ֆունդամենտալիզմի թեման, որովհետև ես տեսնում եմ աշխարհը ուր է գնում, ինձ որպես հետազոտման տարածք մերձավոր արևելք շատ հետաքրքիր էր, այսինքն այսօր ինչ որ կատարվում է մերձավոր արևելքում, ես այն ժամանակ արդեն դրանք տեսնում էի, որտեղ եթե ծանր կնես իմ գործերին, ինքդ այդ քրոնոլոգիայով գալիս է, 92 թվականին մի գործ արեցի, մեծ գործ էր, կոչվում էր Իսլամի տաճարը, նրան ինքը ցուցադրվեց մի կարևոր ցուցահանդեսում ամերիկյան, որ գրուպ շու էր ցուցադրությունը, և երկրորդ թե երրորդ օրը եկան և իմ գործը դուրս հանեցին, ասեցին դուրս պիտի հանես գործը, տանես, որտեղ այս գործը չես կարող այստեղ ցուցադրել, որ խնդիրներ չառաջանա, որտեղ վրան հարաբեր են տառերով և այլ, բաներ կար, տեքստեր կար, և փաստորեն ցենզուրայի ենթարկվեց այդ գործը. 93 թվականի հետ ցուցահանդեսից այդ գործը հանեցին. Հանեցին, ու տենց, ասին վերցրուտար, ես էլ վերցրեցի այդ գործը, ու մի քանի օր հետո երևի թե մի շաբաթվա մեջ, նույն շաբաթվա մեջ, ու տարա դա Police Station-ի ոստիկանության հենց անմիջապես դրան առաջ ցուցադրեցի. Ամենազարմանալին էր, որ ոստիկանության բանի առաջ, որ ցուցադրեցի, վերաբերմունք գործին շատ ավելի լոյալ էր, քան դե փակ տարածքում, հա, ցուցադրության տարածքում. Իհարկե, ի վերջո դեղից էլ եկան, ասեցին տար գործը, բայց այնքան ժամանակ, մինչև որ երևի թե ինչ-որ հասկացող մեկ է եկավ, հա, ցենզրը եկավ, երևի թե ասեց, որ նման բան այստեղից չես կարող, այստեղ չես կարող ցավել. Ես հավաքեցի տարա, բայց այդ ամբողջ պրոցեսը ես գիտակցաբար պերֆորմատիվ ակտի եղա. Իսկ ինչ էր իրենց ներկայացնում, կնկարագրեք? Ինձ ներկայացնում էր մինարետ էր 4 դանակով, որի վրա գրած էր Ալլա Ակբար. Հա, քանդակ. Հա, ինքը ֆորմայով էր. Իմ ալբոմների մեջ որն այս կտեսնես. Այդ գործը իմ միջալաց ես տեղա, ես 2010 թվին բերել եմ, մեծ գործը, ու այստեղ էլ չեմ կարողանում ցուցադրել. Դեռ հնարավորություն չի եղել, որ դա ցուցադրեմ. Այսինքն այդ թեմաներից, այդ բաներից, գործերից միայն այդ շարքի միայն մեկն եմ ցուցադրել. Իսկ դա դեռ հնարավորություն չի եղել, հուսով եմ ինչ-որ մոտակայքում կլինի, որովհետև դա հենց այնպես ցուցադրելու գործ չի, այլ ցուցահանդեսի գործ չի, ինքը էլի շատ կոնկրետ տեղ և շատ կոնկրետ նպատակի համար պետք է ցուցադրվի, ու ի դեպ այդ թեմայի մասին մինչև որ ինձ հետաքրքրում էր 90-ականներին, աշխարհում շատ քիչ արվեստագետներ էին այդ թեմայի փորձում մոտենալ, որտեղ ինքը իսկապես տենց տաբույով թեմա է, հա, ամենայն դեպս տենց մեծ արվեստագետներից, հայտիներից ես միայն Գիլբերտ Ռոբերին գիտեմ, որ տենց այդ թեմայի շուրջը փորձում էր աշխատել, և Մարիցիո Կատալանը. Մի պերֆորմանս դրանից հետո արել եմ
ուրեմն 2001 թվականին այստեղ մի մեծ ռետրոսպեկտիա պետք կազմակերպվեր, Հազարետ Կարյանն էր համադրողը, պատկերասրահում, որ կրճտում էր նկարի ցանկով։ Ու Նազարեթը այդպիսի բան է դրել բոլոր հեղինակների առաջ պահանջ կամ պահանջ երևի, թե որ ես պերֆորմանս չեմ ուզում ցուցահանդեսում, պիտի լինի միայն ստատիկ գործեր և վիդեոարտ։ Իսկ իմ արածը պաստորեն ինքը պերֆորմատիվ ակտ էր, որովհետև ես պերֆորմանս էի ուզում, բայց ոչ դասական իմաստով դա պերֆորմանս էր, որովհետև ես վերցրել էի Միքելանջելոյի ստրուկը և ծածկել էի ամբողջ հողով, կավով, այնտեղ ծածկած էր, միայն սիլուետներն էր մնացել, առաջի օրը ցուցադրության ինքը այնտեղ միայն ցեխի գունդ էր, ու պերֆորմանսի թեման ազատագրվողն էր, այդ անվանտակ էր, ու պաստորեն ցուցահանդեսը 12 օր էր, 13 երկու շաբաթի չափ էր, այդ երկու շաբաթվա ընթացքում այդ կավը սկսեց չորանալ, ու Միքելանջելոյի այդ ստրուկի վրա, բնական չափի, նատրոլ չափի ստրուկն էր, ինքը սկսեց թափել, այսինքն ամեն օր մի կտոր ինքը բացվում է, ու այդ վերջի օրը, 13-րդ օրը, ասենք վերջի կավի կտորը իրանից սենց պոպոքի կճեպի նման բացվեց, իմ պարզվեց, որ ասենք ազատագրվողի տակ նորից ստրուկն է։ Թեման ինչ էր, թեմանը այսօրվա մասին էր, այդ ֆորմալ ոգևորությունը բանի պրտե ազատագրված երկիր և այլ և այլ, այդ ամեն ինչ է ցեխի մեջ դատախված մարդու ազատագրվելու ճիկը, հա, Միքելանջելոյի ստրուկով բանա, ուրեմն գիտակցաբար, այսինքն ես այսպես ասեմ, որ ես դեռ 88-ից, երբ որ Ղարաբաղյան շարժում պատերազմի վայր եղան, ես արդեն գիտեի, որ այդ շարժումը, այդ պատերազմը բանա, այդպես գաղթական երկի շանս և հնարավորություն չուներ, հա, որովհետև բոլորը, ովքեր որ պայքարում էին դրա համար, իրենք անհատապես ազատագրված չէին, այսինքն մարդը ազատագրված չէր, իր նման մեկ ուրիշ մարդու, մեկ ուրիշ էթնոսի կամ մեկ ուրիշ հավատի հետ հանգիստ նստել կոմունիկացիայի մեջ լինել, անմիջապես իրենք դնում էին սեղանին նախ իրենց հավատը, իրենց պաշտպանելիությունը, ու նոր դրանով փորձում էին կոմունիկացնել, կոմունիկացվել մեկ-մեկով, հա։ Նա հակադրվում էին, հետո կոմունիկացվում, հա։ Չէ, հենց սկզբից հակադրությունը դնում էին կոմունիկացիայի մեջ, ու արդեն կոմունիկացիա հնարավոր չլինել, որտեղ հակադրությունը արդեն մեխանիկական մի գործառույթ էր, որը որ երկուսով բերում դնում էին սեղանին, այսինքն գնում էին Մոսկվայում կամ չգիտեմ Փարիզում կամ այսին որտեղ, ասում էին Ղարաբաղը մերն է, այլ ասում էր մերն է, նա ասում էր իմն է, սա ասում էր իմն է, հա, մի բանի մասին, որ կարող էին բանական մարդու բանականությամբ օգտագործել երկուսով, այսինքն պարզ մեկին գումարած մեկին նման պարզ բան էր, էլ մի բան, որը որ կիսելի չի, անկիսելի մի բանը, կիսել արդեն իմ բանից գիտակցության տիրույթում աբսուրդ էր, հիմա էլ եմ ես այդպես կարծում, ու ամբողջ ժամանակահատվածը 30 տարին երևի թե եզակի մարդկանցից մեկն եմ, որ դրա մասին անդադար բարձրաձայն խոսել է, էլ ինչ պիտակավոր եմ, դե բնականաբար արդեն հասկանալի է, չէ, որ ինչ ասես ասում են այդ ժամանակ, հետո պատասխանալու բան չունես, ընդամենը ասում ես, օքեյ, սպասեք ինձ, մի սպանեք, հետո վերջում կտեսնենք, էլ է, եթե այդ կանը կարող եք գոնե անել, էլ է,
De հիմա եկել ենք, ասել ենք այդ վերջին, որ մեկ էլ պարզվում է, որ ասենք, գալիս ասում եմ, դու որտեղ ես, գիտեիր։ Հիմա է ակնհայտ։ 30 տարի առաջ, երբ որ այդ ոգևորությամբ հրապարակներ էին լցվում, այդ ժամանակ դա ակնհայտ չէր։ Իսկ ինչ էր դա ձեր կարծիք։ Այդ ինչ էներգիա էր, էլի։ Դա լավ թեմա, դա առանձին խոսակցության թեմա է, բայց երկու բառով ասեմ, հա։ Դա այդ ամբողջ 70 տարվա սովետական ռեժիմի արգելքների է, որտեղ այդ երկիրը պրոստը կառուցված էր իլյուզիայի վրա, չի կարելի վրա, հա։ Այդ չի կարելիների էներգիայի հավաքված դուրս հորդելու տարածքներ, որ դուրս հորդեց, որը բնականաբար ասենք միուս հանրապետություն, բոլոր հանրապետություններում նույն ձև դուրս հորդեց, որը ձևակերպեց որպես անկախություն, այսինքն բոլոր հանրապետությունները հերթով անկախության հռչակագիր հռչակեցին, որոնցից մեկն էլ Հայաստանն էր, այսինքն իրա կուտակվող էներգիան պիտի տանել անկախության բնականաբար բոլոր տիրույթներում, բոլոր հանրապետություններում, բոլոր ժողովրդների, բոլոր էթնոսների մոտ, որտեղ սովետական միության հիմնական ապուշությունն է, այդպես ասեմ, հա, իդեոլոգիական արգելքների մեջ էր։ Այդ երկիրը քանդվեց ընդամենը իդեոլոգիաների արգելքների պատճառով, բայց նաև պետք է հաշվի առնել, որ եթե չլիներ այդ արգելքները, այդ երկիրը չէր կայանա։ Այդ սովետական միությունը ասած հասկացությունը չէր կայանա ինքը, ու դրա համար Լենինը հենց որ առաջի համագումարի ժամանակ, երբ որ բոլշևիկները, մենշևիկները ձևավորվեցին, ինքը հստակ դրեց, որ կուսակցության մեջ, բոլշևիկյան կուսակցության մեջ չպետք է լինի ընդդիմադիր գաղափար։ Բոլոր ընդդիմադիրները պետք է ոչնչացվեն ֆիզիկապես, եթե իրանք չեն թողում գնում ուղղակի, իրանք ֆիզիկապես պետք է ոչնչացվեն։ Այն ինչ որ հետո արեց Ստալինը, հա, հենց դարձեց միակուսակցական, միապետական տոտալիտար միահամակարգ։ Այդ տոտալիտար համակարգը պաստորեն կյանքը ցույց տվեց, որ ընդամենը Ստալինի ռեպրեսիաներից հետո, մահից հետո, ընդամենը կարող էր գոյատևել 20 տարի, որտեղ կան պիտի շարունակեր նույնը, որը որ արդեն էլի տուպիկ էր գնալու տեղ չկար, հա, Մալևիչի սև կվադրատն է, կամ պիտի փորձեին ռեֆորմացիայի ենթարկել, որը Գորբաչովը փորձեց, ու պիտի արդյունքը պարզ էր արդեն, այդ արդեն դուք երևի ծանոթ եք դրան, այսինքն բնական, դա բնական երևույթ է, ու այդ ժամանակահատվածում Հայաստանում էլ նույն էներգիաներ, նույն մտայնություն, նույն բանը, բայց Հայաստանում, քանի որ կենտրոնը, այսինքն նույն հիմա ոնց որ ամեն ինչ կատարվում ասենք որոշակի կենտրոններից է, իսկ այն ժամանակ կենտրոնը միակն էր ու Ռուսաստանն էր, ինքը պիտի այդ ազատագրվողների տակ հնարավորինս ականներ դներ, որ հետո կարողանար կառավարել, այսինքն եթե դու գիտես ինչ բան է հիբրիդային պատերազմը, հետո ինքը այդ հիբրիդային պատերազմներով պիտի կարողանար կառավարել արդեն իր սատելայտ երկրները, որոնցից ինքը հենց ինքը ազատվեց իրականում, ոչ թե անկախությունը այդպես ինչ-որ բացի Պրիբալտիկայի հանրապետություններին, որտեղ անկախության գաղափարը այդտեղ կար, որտեղ իրենք մի 30 տարվա բանի անեքսիայի ենթարկված երկրներ էին, մնացած երկրներում այդ անկախության գաղափարը վաղուց չկար, որովհետև ասենք Վրաստանի ու Հայաստանի նման երկիրը, ընդամենը երկու կամ Ադրբեջանի նման երկիրը, ընդամենը երկու տարվա անկախություն են ունեցել, մյուսների մասին դեռ չենք էլ խոսում, որ չեն եղել, հա, ու այդ անկախության գաղափարը գրողները շատ քիչ մարդիկ էին Հայաստանում, ու դրա համար այնքան հեշտ եղավ այդ անկախական շարժումը Հայաստանում վերածել պահանջատիրականի, այսինքն Ղարաբաղյան շարժումը ներդրեցին,
փողոցը փոխելու համար անկախական շահ։ Դա օգտագործեցին, որ մասաներին գեներացնեն, հա՞։ Դա օգտագործեցին, կենտրոնը դա օգտագործեց, ոմանք գիտակցաբար ծառայում էին կենտրոնում, այն որ ասում են կոլիվեագեն, ոմանք անգիտակցաբար էին ծառայում, որովհետև այդ ազգայնականության բանը մեծ էր, ու այս ամբողջ չի պատճառի դեպ հայկական գրականությունն ու հայկական սովետական մշակույթն էին, որ մարդկանց խաբել էին, որ տենց ինչ-որ գաղափարներով, բաներով, ռևանշիստական և այլ և այլ, և պարզվեց եկավ ասա մի իրավիճակի մեջ, որ պարզվեց, որ դու վերցրել ես քո վրա մի բեր, որը քո վերցնելու բեռը չէր։ Դու պրոստը ֆիզիկապես դա հնարավոր չի, որ կրես, մնացած բաները մի կողմ դրած։ Ու այնպես կարողացան այդ շարժումը, այդ ոգևորություն, անկախության ձգտվող, թե վերջին հաշվով անկախության հանրաքվեն, ես համոզված եմ, որ գոնե 90%-ով, ոնց որ հետո ներկայացվեց, դա 90%-ով իսկապես գիտակցական որոշում էր, հա՞, մարդիկ Հայաստանի ազգաբնակիցները որոշեց, որ կրակել անկախության բան օգտին, դե հիմա դրանցից իմ ասած հենց դա է, որ այդ 90% քվեարկողներից հնարավորը 10%-ը գիտեր անկախությունն ինչ բան է, և իրականում այդ 10%-ն էր, հա՞, քվեարկում այդ անկախության համար, մնացած 80%-ը հնարավորը քվեարկեց, էլի այդ նույն գաղափարը հանգարճ չասեն դավաճան, այսինքն չկար մի հատ գաղափարական համոզմունք, որ մենք կամ սովետական ենք, կամ ռուսական ենք, կամ իմպերիա ենք, կամ չգիտեմ ինչ։ Ուղղակի նորից իներցիա, որ այդ ժողովուրդը, արաբաները առաջնորդները ասում են, Լևոն Տեր-Պետրոսյանը կամ չգիտեմ պարոն Հայրիկյանը կամ ու ասում են, դե հիմա քվեարկում ենք անկախության օգտին, մարդ հաջորդ օրը դե հիմա քվեարկում է անկախության օգտին, որպեսզի հասկանաս, կրկնվես նույն է, ինչ որ Նիկոլի Հեղափոխության ժամանակ, այսինքն ոնց որ Նիկոլը եկավ, ասեց, նախկինները վատն են, էս են, ու բոլորը որոշեցին, որ որոշում ենք, որ նախկինները վատն են, նոր եկողների մասին չգիտենք ինչա, օքեյ, եթե Նիկոլն արել Հեղափոխություն, ուրեմն ընտրում ենք Նիկոլին, չարյած փոքրագույնը կամ չգիտեմ, ժողովուրդները միշտ այդպես են, Հեղափոխությունները միշտ այդպես են։ Ինձ համար Նյութոն ամենա ասելիքի միջոցը, ու միշտ է այդպես եղել, հա, որովհետև այդ ժամանակաշրջանի հետ է կապված, ասենք 90-ականների Նյութի արտահայտման, գաղափարի արտահայտման միջոցները այդ տեսակ էին, ավելի քիչ ավդիո-վիդեո հնարավորություններ կային, մատչելիությունը, կոմպյուտերի հասկացողությունը, բանի տարածման սիստեմները, բաները դեռ շատ սահմանափակ էին, ու այսօրվա օրով մի նայեք, որ կոմպյուտերը միացնում ես, սեղմում ես այն ինչ որ ուզում ես, այդպես բաներ չկան, ասելիքդ շատ սահմանափակ էր, կամ պիտի նկարեր, կամ սարքեր ֆորմայի միջոցով, ինձ երկչափը չէր բավարարում, ես անդադ երրաչափի ձգտում ունեի, դրա համար եմ ասենք երրաչափ գործեր արել, բնականաբար նաև խնդիրները տարբեր էր, հա, երբ որ ես սկսել եմ որպես արվեստագետ, հա, ինձ հուզում էր մի հարց, որ ինչի է հայկական երրաչափ արվեստը այսքան միօրինակ ու այսքան պրիմիտիվ, հա, ու ինքը բացարձակ արվեստային հայտ չուներ, ինքը պատվերով կատարվող գործողություն էր, պատվիրեցին հուշարձան, արեցին հուշարձան, պայմանագիր կնքեցին, քանդակեցին տարան ցուցահանդես, այդ
Այդ տիրույթում էր ինքը զարգանում երաճապ ֆորմայի հասկացողությունը։ Այսինքն չկար այն ազատ հասկացողությունը, որ մարդը երաճապ անում է մի բան, որի մեջ ասելիք կա։ Ստեղծագործում, այսինքն եթե նկարիչը կարող է մի հատ նկար նկարել, հետո շուրթը դա պատի տակ, հա, ոչ մի քանդակագործ այդ բանը, ոչ մի երաճապ արվեստագետ, տենց ասեմ, այդ իրան թույլ չեր տալի, որ անել մի բան, որը ուղղակի իր համար է, հա, ու ինձ դա շատ էր հետաքրքրում, ու ես որոշեցի, որ չէ, դա էլ ազատ մեդիա, ազատ տարածք է, որտեղ կարող ես ինքնարտահայտվել, այսինքն ոչ թե անել գործ, այլ դու քեզ կառուցել, դու ես գործը դառնում տվել դեպքում։ Իհարկե ես մենակ չէ, մի երեք հոգեր կային իմ հետ, բայց կարող եմ անկեղծ ասել, որ երևի թե ես առաջիններից մեկն էի, եթե ոչ առաջին, հա, այդ մտածելակերպը, որտեղ մյուսները ինձ այնպես մի քիչ փոքր էին, ու դա դարձավ բան, կոնցեպտ, դա դարձավ կոնցեպտ, ու ասենք 86 տարին ցուցահանդես կար, որտեղ ես հող էի տարել, ցուցադրել, հա, ցուցասրահում իմ գործը հող էր, գետնի վրա էր, հիմա դա քանդակ է, թե քանդակ չի, էլի, հասկանում ես, այն ժամանակ էլ մարդիկ գալիս էին, ասում են, չհասկացանք, հիմա դու քանդակագործ ես, թե քանդակագործ չես, որտեղ դրանից առաջ, ասենք ուսումնական տարիներում 82-ից մինչև 85, հա, ես նենց գործեր եմ արել դասական իմաստով, հա, բոլորը Տերտյակովկայում են ցուցադրվում հիմա, այնպես պորտրետներ, այնպես բաներ եմ արել, որ մեր իրականության մեջ շատ քիչ մարդիկ են այդ որակի հասել, հա, ասենք Չուբարը կարող եմ, Չուբարի անունը տամ, Արտաշ Հովսեփյանի անունը կարող եմ տամ, Արայիկ Շիրազի, կան այդպես մարդիկ, որ այդ դասականության, պրոֆեսիոնալության այդ աստիճան արել են, հա, ես էլ էի այդպես անում, ասենք Կոլյանի Կողոսյան ցուցահանդես, երբ որ 83 թե 84 տվեին ցուցահանդեսում մի գործ ցուցադրեցի, Կոլյանի Կողոսյան սովետական միության ամենահայտնի պորտրետիստները կանաց ասեց, քեզ ո՞վ ասում տվեց ուսած պորտրետ քանդակ, սովետում մենակ ես կարամ ասած քանդակ եմ, իհարկե դրա մեջ կատակ կար, բան կար, բայց իրականությունը դա է, այսինքն պրոֆեսիոնալության այդ աստիճանը ես կարող էի ապահովել, բայց ինձ դա չէր հետաքրքրում, ինձ դա չէր հետաքրքրում, ես դա սովորել էի, ես այդքան տաղանդ ունեի, որ դա անեի, բայց նաև հասկանում էի, որ դա այդպես անհետաքրքիր տեղ կտանի, այսինքն նորից պիտի տանի այն տեղը, որտեղ որ անցել են մյուս դասականներ, հա, ինքը գալու էր հանգեր, ասենք Արտաշ Հովսեփյանի կյանքի վերջի բանին, պրոբլեմին ու դիլեմային, հա, որտեղ ես իր այդ մոտիկ, շատ մոտիկ էի Արտաշ, Արտաշ կյանքի վերջում համարյա ոչ մի բան չէր անում, ասենք որ ասում էի, բար պետքի բան չես անում, ասում էի, ինչի համար անեմ, ով այնց պատվիրի, որ անեմ, ասում էի, ոնց ով այնց պատվիրի, դու ասելիք չունես, ասում ինքդ ես, ինք ասում էր, էդ ինչ է, այսինքն ասելիքի գաղափարը իր համար զարմանալի էր, այդ սերնդի համար զարմանալի էր, ու իրանք հրաշալի պրոֆեսիոնալներ էին, հրաշալի վարպետներ էին, մեծ վարպետներ էին, Կարտաշը Միքելանջելոյի չէ վարպետը, հա, բայց իրանք գաղափար չունեին ասելիքի հետ, իրանք պիտի ասես ինչ արա, ու իրանք անեն, այդ ասելիքի գաղափարը հենց պերֆորմատիվ ակտով մտավ Հայաստան, ու ես առաջիններից մեկն էի, որ դա հասկացա, որ ասելիքը նյութի հետ կապված չի, այստեղ ընդամենը նյութը քեզ բանա, գործիքա, որ կարողանաս ինչ-որ բանի մասին խոսել, դա էր պերֆորմատիվ պերֆորմանսների հիմնական բանը, շարժառիթը Հայաստան գալու, ասենք աղբանոցից
ահ բերել բանում ցուցադրել, հա, նկարիչների միությունում ցուցադրել, դա էլ եմ արել, աղբանություն սովետաշենի ցուցահանդես կազմակերպել։ Օրինակ մի տենց հզոր պերֆորմանս է եղել Սովետաշենի ցուցահանդեսում։ Դա որ թվականն էր Սովետաշենը։ Սովետաշենը 86 թվականն է։ Երբ որ ինձ ու Նազարեթ Կարոյանին, ինձ Նազարեթ Կարոյանը այդ ժամանակ համադրում էր, ու դեռ արվեստը այդքան համոզված չէր որդի զբաղվի, ու ընկերություն էինք անում, քանի որ ինքը Սովետաշենում էր ապրում, ես աղբանոցի տեղը չգիտեի, իրան խնդրեցի, ասեցի, գնաք ինձ աղբա պետք կոնկրետ ցուցահանդեսի, երրորդարկի ցուցահանդեսներից մեկի համար, ասեց գնաք, ես մեքենա ունեի, գնացին, պայմանավորվեցին, որ հաջորդ օրը պետք է գնանք աղբանոց, գիշերը ձյուն եկա, այս ժամանակ էր, գիշերը ձյուն եկա, բայց քանի որ պայմանավորվել էին, գնացին ու սխան ձյուն եկա, հետո փայտերով այդ բանը սենց աղբերի ես ձյունի տակից փորում էի, որ ինչ-որ բան հետաքրքիր բան էր գտնում, հետո որ միացած բարձրացրեցի, պարզվեց նկարը, հետո սկսեցի քանդել այդ ամբողջ տարածքը, պարզվեց, որ դրանք բոլորը այն գործերն են ցուցահանդեսային, որոնք որ նկարիչների միությունից գնել են սովետական ժամանակվա պատվերները, հա, Լենիններ, Բրեժնևներ, այդպես ինչ-որ թեմատիկ գործեր, բաներ, որ հետո ցուցահանդեսի պահեստում ջուրը տրաքել է, լցվել է, փչացել է, դա վարպետների գործեր կային, բավական։ Դա 86 թվին տարել թափել են, հա։ Ակտավորում էին ու դուս էին թափել, ու սուսպուս տարել էին աղբանոց էին թափել, որ ոչ մեկ չի մանա, որպես արշ։ Բայց ինքը գնված էր որպես պետական արժեքներ, պետության բացարձակ արժեքներ, ասենք ցուցահանդեսի գործեր էին դրա։ Ու ես բոլորը դրանք հանեցի ու այդ մաքուր սպիտակ տարածքի վրա, ասած փայտերի դրա հետևը, ուտած այդ ցուցադրություն եղավ։ Ֆանտաստիկ մի հատ ցուցադրություն, որ մինչև հիմա իմ գլխի մեջ է, դա միայն տեսել եմ Նազարեթ Կարոյանը։ Այդ Լենինները, Բրեժնևները, Կրուպսկայանները, բաները, այդ սպիտակ տարածության մեջ, վրա միայն ագռավներ էին բանի, աղբանոցի և թափառող շներ։ Էլ ոչ ոք ինչ հրավիրեցիք։ Չէ, արդեն ոչ մեկ, այդ մենք տեսանք ու թողեցինք հետ եկանք, որովհետև այդ բնականաբար գիտակցաբար արված չէ, դա այդ պահին եղավ, արեցինք, հզորագույն բան էր, բայց ոչ կամերա, ոչ նախապատրաստված էին գնացել, որ դա նկարեինք, ոչ մի բան, բնականաբար հետո էլ միանգամից վերացավ արդեն որպես ձյունը հալեց, որպես աղ, չգիտեմ տեսել ես թե չէ, բանը, բուլդոզերը հրում ալ, լցնում ամիտեղ էլ չես գտնի դեմ։ Ու ինքը, օրինակ եթե ես այդ օրը կամերա ունենայի, այն հեռախոս ասենք թե այսօրվա կոմունիկացիայի մասներ, ես դա նկարի, դա կլուներ երբևից է արված համաշխարհային ամենահզորագույն պերֆորմատիվ ակտերից մեկ, ստեղծագործություններից մեկ։ Ուղղակի ամենալավ բանն ունա, որ ես վկա ունեմ, ասենք Նազարեթ Կարոյանը դա տեսա, մենք վայելեցինք էլ, Նազարեթ է բնականաբար ընդեղի զի աղբանոցի այդ աշխատող բանվորները, այդ պահին տենց բան արեցինք, հզորագույն մի հատ ցուցահանդես վայելեցինք, որը հնարավոր է իմ կյանքի ամենաուժեղ ստեղծագործությունն է։ Oh,